Հայտնվիր Las Vegas-ում, Monte Carlo-ում, Macau-ում, կամ Atlantic City-ում այցելելով Աջարաբեթ։ Շահիր նոր Porsche, Range, Audi, BMW, 300 iPhone և անսպարտ ֆրիսպիններ։ Իսկ բոնուսային փուլում ստացիր էլ ավելի մեծ նվերներ։ Միացիր և օրը մեկ անգամ պտիր հաջողության անիվն անվճար։ Աջարաբեթ.am, միշտ ստացիր ավելին։ Բարև ձեզ, դուք դիտում եք 24-ի հարցազրույցը։ Տաղավարում զրուցակիցս հայրենիք կուսակցության խորհրդի անդամ Արսեն Բաբայանն է։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերն ունենալու համար, պարոն Բաբայան։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Պարոն Բաբայան, կուսակցության համագումարը տեղի ունեցավ, մենք ոնց գիտենք, այն ընդդիմադիր դաշտում է գործունեություն ծավալելու։ Մենք Հայաստանում ընդդիմադիր քաղաքական ուժերի պակաս գրեթե չունենք և ուզում եմ ձեզ հարցնել, արդյոք մտավախություն չկա, որ կարող եք ուղղակի հերթականը դառնալ։ Ոչ, որովհետև ի սկզբանե հերթականը չենք և դա ակնհայտ է դառնում նաև մեր հրապարակային գործունեությամբ, ինչպես նաև մեր նկատմամբ հասարակության աջակցություն։ Հարցրել եք հասկանալ աջակցության մակարդակը որքան է ձեր նկատմամբ։ Իհարկե հասել, իհարկե թվերով պետք չէ խոսել, որովհետև այդպիսի չափումներ չունենք։ Բայց միայն այն հանգամանքը, որ համագումարից հետո ահռելի քանակությամբ անձինք են դիմում անդամակցելու կուսակցությանը, խոսում է հենց լայն աջակցության մասին։ Ահռելի քանակը նաև որակ է ենթադրում։ Բնականաբար անդամության ընդհանրակարգը այնպիսին է, որ ձեր նշած որակն էլ հաշվի առնվի, որովհետև իհարկանում քանակը չէ կարևոր, որակն է, այսպես ասած, կարևոր, այո, բայց ամեն դեպքում, եթե նույնիսկ մարդիկ, որոնք չեն դառնա կուսակցության անդամներ, նրանք աջակիցներ են, ենթադրենք ինչ-որ հանգամանքներից ելնելով, կուսակցության անդամ չեն դառնա, բայց նրանք աջակիցներ են և դրանք ահռելի քանակությամբ մարդիկ են։ Պարոն Բաբայան, ինչու գործունեություն ծավալել քաղաքական դաշտում, ի՞նչն է ստիպել ձեր թիմին, ձեր կուսակցականներին զբաղվել քաղաքականությամբ, ի՞նչը երկրում այն չէ, կամ կուզեք ասել քաղաքական դաշտում այն չէ, որը դուք փորձում եք շտկել կամ մեկ այլ կերպ գործունեություն ծավալել։ Դրա մասին խոսվեց նաև հենց համագումարի ընթացքում, մասնարարապես Արթուր Վանեցյանի հայտարության մեջ։ Մենք տեսնում ենք քաղաքական իշխանության կառավարման ապիկարություն։ Ամենապրիմիտիվ օրինակներով կարող ենք նայել։ Օրինակ վերցնենք նույն կորոնավիրուսի դեմ պայքարի ընթացքում որոշումների ընդունումը։ Այսինքն, այսօր ընդունում ես մեկ այլ որոշում, կամ այսօր ընդունում ես որոշում, վաղը ինքդ հակասում ես քո որոշմանը և ընդունում ես ուրիշ որոշում։ Օրինակ, սկզբից ասում էին, թե այս դիմակները առանձնապես օգտակար չեն, բայց հիմա դրանք դարձել են անհրաժեշտ և ընդունվել է որոշում, որ պետք է բոլորը փողոցում, մեքենայում կրեն դիմակներ։ Որպեսզի ավելի հասկանալի լինի, պետք է մենք նայենք, օրինակ, Նիկոլ Փաշինյանի Facebook-յան գրառումները։ Դրանք ինչպես են, դրանք հրապարակվում են, նկարներ են տեղադրվում, քիչ անց մեկ էլ ջնջվում են։ Նույն սկզբունքով իրականացվում է կառավարումը պետության։ Ընդունում են որոշում, հետո որոշումը չեղարկում են։ Նշանակում են համադրական հանրակրվե, ընդ որում ապորինի։ Հետո այդ հանրակրվեն նույնքան ապորինի, որոշում են չեղարկել։ Սա է ապիկար կառավարումը։ Սա է հենց ամբողջ այն կառավարման խնդիրը, որը մեր պետությունը բերել է այս վիճակին, և այսպես շարունակվելու դեպքում մենք ունենանք պարզապես անդառնալի հետևանքներ։ Տեսեք, նախկին իշխանություններն էլ ասում են կրկին, որ այս իշխանությունը ձախողել է և ապիկար կառավարում է իրականացնում։ Իսկ ներկա իշխանությունները, նրանց, ովքեր որ նման կերպ են իրենց գնահատականները հնչեցնում, որակում էր որպես հակահեղափոխականներ և արդեն ասացի նախկիններ։ Դուք չեք վախենում, որ ձեզ ևս կարող են ասոցացնել որպես հակահեղափոխական, թիմի մասին է խոսքը, այն դեպքում, երբ եկեք ընդունենք, որ հասարակությունը դեռևս վստահում է այս իշխանությունների։ Գիտեք, եթե 2 տարի անց դեռևս խոսվում է հակահեղափոխության հնարավորության մասին, կամ ընդհանրապես հակահեղափոխության մասին, բացառված է, եթե 2 տարի անց դեռ խոսում են հակահեղափոխության մասին, սա նշանակում է, որ իրենք էլ հասկանում են, որ առնվազն կառավարման մեջ որևէ հաջողության չեն հասել, որովհետև այն խոստումները, այն ծրագրերը, որոնք մենք լսում էինք իշխանության գալուց առաջ ներկայիս գործող իշխանության, դրանց իրականացման դեպքում հակահեղափոխությունը ընդհանրապես պետք է մոռանալ։ Հնարավոր չէ իրականացնել հակահեղափոխություն, եթե ամեն ինչ նորմալ կառավարումը գնում է, այսինքն եթե դու նախկին իշխանությունների
բոլոր խնդիրները, որոնք վեր է իրանում եւ քննադատում էիր, եթե դու դրանք կարողանում ես շտկել կամ գոնե ուզում ես շտկել, որովհետեւ եթե դու ցանկություն ունես դա շտկելու, անպայման կգործողությունների մեջ դրանք երևալու են։ Այս դեպքում ով ինչքան ուզում են դիմություն լինի, ով ինչքան ուզում են դիմադիր կուսակցություններ հիմնադրի, ով ուզում է հակահեղափոխություն երազի, ամեն դեպքում դա չի լինի, չի լինի, եւ դրա մասին մտածելն անգամ անիմաստ կլինի։ Հենց սրա մասին է խոսքը, որ փաստորեն եւ հետո մի կարեւոր բան էլ, իսկ հեղափոխությունը երբ է եղել, որ հիմա էլ պիտի հակահեղափոխություն լինի։ 18 թվականին չի եղել։ 18 թվականին սկսվել է հեղափոխություն, որը գործող իշխանությունը ժողովրդից պարզապես գողացավ եւ իրականացրեց իր քմահաճույքները։ Ինքը իր սահմանադրությունը գրեց կամ սահմանադրությունը իր հակով ձևակերպեց, մեկնաբանեց։ Օրենքների ընդունումը ազգային ժողովում ենք տեսնում ենք, ինչ վիճակում է, ինչպես են իրականացնում, այսօր պետք է այս խնդիրը իրենց համար այսպես լուծել, ենք այդպես օրենք են ընդունում։ Եվ հետո նորից չեղարկում են այդ օրենքը։ Որն է հեղափոխական արժեքների, այն արժեքների փոփոխությունը, որի համար մենք կարող ենք ասել, որ կայացել է, տեղի ունեցել հեղափոխություն։ Օրինակ, նախկինում էլ էին ազգային անվտանգության ծառայությունում նշանակում անում 24 ժամվա ընթացքում, հիմա էլ են անում։ Հիշում ենք, չէ՞, վերջերս ԱԱՑ տնօրինի տեղակալ արտիստ Քյարամյանը նշանակեց։ Անդրանիկ Նիկոլ Փաշինյան ազգային ժողովում հայտարարում է, որ դա իր քաղաքական որոշումն է։ Այսինքն ինքը ընդունում է, որ ինքը քաղաքական որոշմամբ սահմանադրություն եւ օրենքները խախտելով անձին նշանակել է ազգային անվտանգության ծառայության տնօրինի տեղակալ։ Այն նախկինում էլ էին անում։ Նախկինում էլ էին ազգային ժողովում ընդդիմության սահմանադրությամբ ընդդիմությանը վերապահված օրենքի ուժով, իրավունքի ուժով իրավունքները ոտնահարում։ Օրինակ, վերջերս հիշում ենք, որ մի հաշվեքննիչ ներողություն, մի հանձնաժողով պիտի ստեղծվեր, որը լուսավոր Հաստահավակը։ Լուսավոր Հայաստանի գա, կարծեմ հաստահավակ էր ամեն դեպքում, այսինքն սահմանադրության ուժով այդ հանձնաժողովը ստեղծված էր, բայց օրենսդրական չոր հնարքների միջոցով իրենց համար ցանկալի մեկնաբանումների ճանապարհով իրենք պարզապես տապալեցին այդ իրավունքը, ընդդիմության այդ իրավունքը, այսինքն ընդդիմության իրավունքների որոշակի սահմանափակում են իրականացնում։ Որտեղ է հեղափոխությունը, ես կոնե չեմ տեսել։ Տեսեք, դուք նշում եք ԱԱՑ-ի տարբերակը, բայց ես նաև հիշում եմ, որ երբ որ քննարկվում էր եւ ազգային ժողովում առաջին ընթերցմամբ դա անցավ, որ ազգային անվտանգության ծառայության եւ ոստիկանության ղեկավարները պետք է քաղաքական որոշմամբ նշանակվեին, այստեղ էլ էի քննադատում, դուք չէ ընդհանուր ընդդիմությունը, նաեւ այդ դեպքում քննադատում էիք, որ հնարավոր չէ քաղաքական որոշման կամ խնդիրներ կարող են խնդիրներ առաջանալ, որ այդ կառույցի ղեկավարները քաղաքական որոշման արդյունքում նշանակվեն։ Հիմա քաղաքական որոշում չկա, այո, միգուցե նախկիների նման զարտուղի ճանապարհներով է քաղաքական որոշմամբ ընտրված անձը նշանակվել այդ պաշտոնին, բայց ստացվում է, որ օրենքը իրենք պահել են։ Տեսեք, այսինքն որտեղ եք դուք փորձում, այսինքն մի դեպքում ասվում է, սա անում են, սա քննադատվում է եւ հակառակը կրկնվում է, քննադատվում է։ Ես ասացի օրենքի խախտվել, ես ասացի հեղափոխություն տեղի չի ունեցել։ Իսկ օրենքը իսկապես խախտվել է այլ, հա, ավելի շատ խոր իրավաբանական մասով, ու դա արդեն իրավական ակտերի մասին օրենքով, որը հիմա ուղղակի պետք չէ անդրադառնալ, դրա մասին խոսվել է։ Խոսքը գնում է նրա մասին, որ արժեքային փոփոխություն տեղի չի ունեցել։ Շատ ավելի ազնիվ կլիներ, եթե ձեր նշած փոփոխությունը իրականացվեր եւ ընդունվեր, որ այո, քաղաքական որոշման հիման վրա կարելի է օրենքով թույլատրել նշանակել ցանկացած անձի։ Բայց իրենք դա չարեցին, ընդ որում հայտարարեցին, որ դա ճիշտ ճանապարհը չէ, որից հետո պարզապես օրենսդրական հնարքների կիրառմամբ, այսինքն 18 ժամ, 24 ժամ տարբեր պաշտոնների նշանակելու ճանապարով բերեցին, ինչպես Կուտոյանին ժամանակին նշանակեցին, ինչպես արվում էր նախկինում։ Պարոն Բաբայան, ասացեք, խնդրեմ, ինչպես եք համոզելու հանրությանը, որ դուք նախկին չեք։ Ասեմ, ինչու եմ այդպես ասում, որովհետև տեսեք, դուք աշխատել եք ժամանակի նախկին իշխող ուժի հետ, Արթուր Վանեցյանին այսօր շատ դեպքերում նաև ասոցացնում են կրկին նախկինների հետ, Միքայել Մինասյանի հետ, եւ ավելին նաև խոսակցություններ կան, պատտվում են նրա անվան շուրջ, որ հենց նա է մեղավորը, որ շատ քրեական գործերով անցնող մարդիկ այսօր երկրում չեն եւ նրա մատը այստեղ խառն է, եւ նաեւ նրա անվան շուրջ կա եւս մեկ հարց,
Զանգեզուրի պղնձմոլիբդենային կոմբինատի հետ կապված խնդիրը, որի մասին բարձրաձայնել էր վարչապետի մամուլի քարտուղարը այսօրվա։ Ինչպես եք համոզելու, որ նախքին չեք անդրադառնանք, եթե որևէ բան մոռանամ, խնդրում եմ հիշեցնեք։ Նախ ես երբեք նախքին քաղաքական ուժի հետ չեմ աշխատել։ Ես նախքինում աշխատել եմ պետական ծառայությունում, զբաղեցել եմ հանրային ծառայողի, պետական ծառայողի պաշտոն։ Ընդ որում միշտ բոլոր պաշտոններում օրենսդրական պահանջով քաղաքական զսպվածության, այսինքն ես միշտ պարտավոր եմ եղել պահպանել քաղաքական զսպվածություն։ Եթե ինձ համարում ենք նախկին, ապա շատ ավելի նախկին է ներկայիս ազգային ժողովի պետաիրավական հանձնաժողովի նախագահը, որովհետև եթե ես աշխատել եմ ազգային ժողովի աշխատակազմի ղեկավար, ապա Վլադիմիր Վարդանյանը աշխատել է Սահմանադրական դատարանի աշխատակազմի ղեկավար։ Ես ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարի տեղակալ։ Ընդ որում Հրայր Թոմասյանի հրամանով նշանակված։ Բայց եւ Վլադիմիր Վարդանյանը, եւ ես նախկին քաղաքական իշխանությունների հետ կապ չունենք, որովհետեւ մեր աշխատանքը, մեր պաշտոնը դա այլ, հա, հանրային ծառայության, պետական ծառայության պաշտոն է եղել եւ քաղաքականության հետ որևէ առնչություն չի ունեցել։ Նախկինների հետ կապելը, թե Միքայել Մինասյանի, թե Ռոբերտ Քոչարյանի, թե Սերժ Սարգսյանի, այս իշխանության միակ հնարքն է, այսպես ասած, սուտ խոսելու մի տարբերակն է, որով նրանք փորձում են պահել իշխանությունը։ Եթե մենք ուշադիր հետևենք, Նիկոլ Փաշինյանը ում հետ ասես այս ընթացքում կապել է։ Ընդ որում հաճախ նաև շփոթում էր, թե նախկինում ում էր ում հետ կապում, եւ հիմա իր այս կապերը բերում են, հակասում են իր նախկին, այսինչ այն ինչ մարդն ասել է։ Մասնավորապես ո՞րը նկատի ունեք։ Մասնավորապես բազմաթիվ դեպքերում մեզ կապում էին թե Ռոբերտ Քոչարյանի հետ, թե Սերժ Սարգսյանի հետ, ընդ որում ասեմ, որ կա նաև տեսակետ, թե իբր մենք կապ ունենք Նիկոլ Փաշինյանի հետ, և Նիկոլ Ռոբերտ Քոչարյանին կարող էր կապել մեկ այլ անձի հետ, հետո մեզ այն մյուս մեկ այլ անձի հետ, սա ուղղակի իշխանությունը պահելու, իշխանության համար, իշխանությունը պահելու մի հնարք է, մի փորձ է, եթե հիշում ենք իր ելույթները ինչ էր ասում, ասում էր, նախ ժողովուրդ, եթե ես մեղավոր եմ, դուք եք մեղավոր, որտեղ դուք եք ինձ ընտրել, եւ եթե ինձ չեք ուզում, ինձ հանեք Սերժ Սարգսյանին բերեք իշխանության։ Իսկ ով է ասել, որ դու պետք է որոշես, թե մենք ում բերենք իշխանության։ Կամ ով է ասել, որ քո այլընտրանքը միայն նախկին իշխանություններն են։ Բայց մենք իսկապես այդ այլընտրանքը չենք տեսել։ Միգուցե դրա համար է դա ասում։ Որտե՞ղ չեք տեսել այդ այլընտրանքը։ Որտե՞ղ է այդ այլընտրանքը։ Այլընտրանքը գոնե միջև վերջին ժամանակներում շատ-շատ էր, օրինակ նույն ազգային ժողովում, հանդիմատ երկուսակցությունների մեջ։ Եվ եթե չկարել այլ ընտրանք, դա դեռևս չի նշանակում, որ եթե Նիկոլ Փաշինյանը չէ, ապա Սերժ Սարգսյանն է կամ ապա հանրապետական կուսակցությունն է։ Թենք չպետք է մոռանանք, որ երբ Նիկոլ Փաշինյանը դուրս էր եկել մեկ անձով քայլում էր Գյումրիից կամ 5 անձով, որևէ մեկը նրան այլ ընտրանք չէր համարում գործող իշխանությանը։ Հիշում ենք, չէ, երբ որ նույն հանրապետական կուսակցության անդամների իշխանության եղած ժամանակ հարցներ այ Նիկոլ Փաշինյանի իշխանության գալու մասին խոսում էին նույն այնքերբ, այնպես ինչպես հիմա խոսում է իմ քայլը խմբակցության որոշ անդամներ կամ մեծամասնությունը, ընդ որում հիմա շատ ավելի այսպես ոտները, ոտքերը ամպոտ գետնից կտրված են խոսում, ըստ էության ժամանակը իհարկե ամեն ինչ իր տեղը ցույց կտա, ժամանակը ցույց կտա, թե ով ունի շանս, ով չունի շանս, ով ունի իշխանություն, ումտակից է փախնում իշխանությունը, եւ մենք հիմա արդեն տեսնում ենք, որ գործող քաղաքական իշխանությունը բարձրապես կորցնում է այդ իշխանությունը։ Կառավարման անշնորհքությամբ, կառավարման ապիկարությամբ։ Պարոն Բաբան, չեք կարծում, որ իշխանությունը կորցնել հնարավոր կլինի միայն ժողովրդի վստահությունը կորցնելու պարագայում։ Իսկ դուք կարծում եք, որ այսօր մարդիկ դեռևս չեն վստահում այս իշխանությունը։ Շատ դեպքերում աչքերը փակ են անգամ հավատում վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Կան, ձեր ասած մարդիկ էլ կան։ Բայց ես վստահ եմ եւ ես տեսնում եմ փողոցում, շփվում եմ մարդկանց հետ, ակնհայտ է, որ հսկայածավալ, հսկայակ, այսինքն այն ինչ որ ունենք մենք 2018 թվականին, գոնե 70%-ով ընդրված իշխանություն։ Նորմալ է, չէ՞, էֆորիկ միջավայր այսպես թե այնպես պետք է ծրվեր հեղափոխությունից հետո։ Բայց դա չի նշանակում, որ մեծամասնությունը դեռ չի վստահում ներկայ իշխանությունների։ Մենք տեսնում ենք մեծամասնության վիճակը, մենք տեսնում ենք մեծամասնության վստահությունը կամ անվստահությունը։ Մենք հիմա տեսնում ենք, դե թող հանրակրվեն աներ։ Դե թող համանրադրական փոփոխությունների հանրակրվեն անի։
Մենք երբ որ ոչի կողմը ձևավորում էինք, դեռ այն ժամանակ էինք ասում, որ չկա այն վստահությունը, որ դրա համար մարդիկ գնալու են եւ այո քվյարկեն, բացի այն, որ դա որևէ մեկին ոչինչ չէր տալու քաղաքացիներին ժողովրդին, նաեւ չկար այն վստահությունը, որ ուղղակի այն ծայնպես ոչինչ չտալու համար պետք է գնային քվյարկության։ Գնաց հանրահավաքները, հանրահավաքներ արեց, չէ՞։ Հանրահավաքներում տեսավ, չէ՞, իր աջակցությունը իրական։ Դատարաններ փակեց, չէ՞։ Դատարաններում տեսավ մարդկար, թե չկար։ Մենք էլ տեսանք, չէ՞։ Մենք էլ հասկացանք, կա աջակցություն, թե չկա։ Դե թողանի հանրահավաքներ, բայց ինչի՞ չանում։ Բազա, չէ՞։ Չեք մեղադրի, որ համաճարակ է մարդկանց առողջությունը վտանգելով իրենց քաղաքական խնդիրն են լուծում։ Դա կարգավորել է, ասել է, երբ կվերջանա այս ամենը, ինչը։ Վերջանալու պահից 50 օր հետո իրականացվում է հանրակֆե։ Իթող սպասեին, բայց ինչի են հիմա արագ-արագ ընտրել ճանապարհ հանրակֆեն չեղարկելու։ Ընդ որում, որ ասում են, թե սահմանադրական դատարանի ճգնաժամ, եւ այդ ճգնաժամը կապում էին Հրանտ Թոմասյանի եւ մնացած դատավորների, բացի մեկի, հա, դատավորների, հիմա այս ճանապարհով, որ փորձում են հանրակֆեն չեղարկել, գոնե իրենց ներկայացրած նախագիծը այդ դատավորներին առնվազն մի առնվազն 5-ին 6-ի մոտ 6-7 տարի որևէ 4-ին կոնկրետ։ Հա, ոչինչ չի սպառնում, նույն Հրայր Թոմասյանին այս փոփոխություններով, որի արդյունքում նաև փորձում են հանրակվեն չեղարկեն, Հրայր Թոմասյանը շարունակելու է պաշտոնավարել։ Բայց իրենք նաև կարծես թե մտադիր են որևէ նորմ փոխելու, որպիսի եւս մեկ անգամ ընտրություն տեղի ունենա ազգային ժողովում։ Այդ ընտրությունը, որ իրենք սահմանադրական դատարանի նախագահ։ Դա պետք է լինի սահմանադրական դատարանի ներսում։ Այո։ Բայց այնուամենայնիվ պետք է այդ ընտրությունը անեն այն դատավորները, որոնց ինքը հայտարարել էր հակա ու հեղափոխության դեմ եւ որոնց ինքը փորձում էր հեռացնել սահմանադրական հանրակրթվեի միջոցով։ Դե թողանի հանրակրթը։ Որովհետեւ ինքն էլ շատ լավ գիտի, որ չունի վստահություն։ Երբ որ ասում եմ չունի վստահություն, ես չեմ ասում, թե ընդհանրապես չունի։ Իհարկե 10-12% գուցե ունի, 14%։ Խոսքը դրա մասին չէ, խոսքը նրա մասին է։ Վերջին 1 տարի առաջ, 2018 թվականի դեկտեմբերին ազգային ժողովի ստացած 70%-ից նախ պետք է նորից հիշենք, որ այդ 70%-ը հանրության 70%-ը չէ, դա հանրության 40%-ի 70%-ն էր։ Բայց նույնիսկ ականհայտ է, որ ինքն էլ դա տեսավ, որ չունի հիմա նույնիսկ այդ վստահությունը։ Եվ հենց դա էլ պատճառ հանդիսացա, որպեսզի հանրակրթվեն, հնարավորինս արագ չեղարկվի։ Ընդ որում հենց այն փուլում, երբ որ օրինակ հավաքներն արգելված են արտակարգ դրության ժամանակ։ Եվ բազմաթիվ այդպիսի, օրինակ գույքարկի ավելացումը, այսինքն օրենսդրական փոփոխություններ, որոնք ականհայտորեն առաջացնում են դժգոհություններ, արագ-արագ իրականացվում է հենց արտակարգ դրության ռեժիմում։ Տեսեք, բայց նույն գույքահայկի դրուքաչափի փոփոխության նախագիծը, որը ասում եք հանրության դժգոհությունը կարող է առաջացնել, բայց իրենք ներկայացնում են հետևյալ կերպ, որ շատ տարիներով շքեղ գույք ունեցած մարդիկ ուղղակի բյուջե գումար չեն վճարել, հարկեր չեն վճարել։ Հիմա երբ որ մարդը լսում է, որ այ մենք այս օրենքը ընդունելու ենք, որպիսի նախկինում չհարկված շքեղ գույքերից կարողանանք հարկ հավաքել եւ դրանով բյուջեն լցնել, ինչը ենթադրում է աշխատավարձերի, թոշակի եւ այլնի բարձրացում, մարդիկ միանշանակ հավատալու են դրան, ինչի մասին է խոսքը։ Իրենք երբ են ճիշտ բան ասել։ Բայց ով է տարանջատում ճիշտն ու սխալը։ Ճիշտ ուսումը։ Այսինքն տեստում ենք, չէ՞, տեսեք, պարոն Բաբայան, ասում են կոռուպցիայի, համակարգային կոռուպցիայի դեմ կա պայքար, տեսնում ենք քրեական բազում գործեր հարուցված։ Որ քրեական գործի մասին է խոսում։ Տարբեր քրեական գործեր անվանական չթվարկեմ։ Ասում են, որ չկա համակարգային կոռուպցիա չկա վերնախավի մակարդակով։ Տարբեր։ Հիմա դուք հավատում եք, որ վերնախավի մակարդակով համակարգ։ Ես ասում այն, ինչ ասում են իրենք։ Դե ես էլ ասում եմ, որ Եվ մարդիկ դրա նկատմամբ հավատում են, որ Պարգևատրումների ինստիտուտը, որը ներդրվել է եւ որը հետեւողականորեն չի բերում օրինական դաշտ, ինքնին համակարգային կոռուպցիա է, որովհետեւ ինքն է որոշում, թե որ աշխատողին, որ ամսին, որքան գումար տա։ Իսկ հարցադրության կարգը ընդհանրապես օրենքով պիտի սահմանվի, օրենքով կա սահմանված, եւ եթե ցանկանում եք ավելացնել հարցադրությունը, շատ գովելի է, թեև պետք է որևէ բան անեք, հետո նոր բարձրացնեք աշխատավարձը, ապա բերեք եւ օրենքում ամրագրեք։ Բայց երբ որ օրենքում կամրագրեն, որևէ մեկին չեն կարող չտալ այդ գումարը։ Իսկ հիմա կարող են տալ, կարող են չտալ։ Օրինակ ես կտամ մի հանձնարարություն
ապօրինի հանձնարարություն, հակապետական հանձնարարություն, չես կատարի, չես վարձատրվի, կկատարես, կվարձատրվես, համակարգային կոռուպցիան պոզով պոչով կենթանի չի։ Կառավարման ամբողջ այս process-ները չկա արդյոք հարազատական, բարեկամական, խավորական, սանիկական նշանակումներ։ Բազմաթիվ են։ Համակարգային կոռուպցիան նույն մասշտաբով ինչ օրինակ կարող է լինել նախկինում։ Ես կարծում եմ, նո նախկինում չեմ չափել, բայց այն ինչ որ մենք տեսնում ենք հիմա, դրանք ահռելի չափերի են հասնում։ Թե ազգային ժողովում, թե պետական կառավարման համակարգում, բոլոր տեղերում։ Պարոն Բաբայան, դուք էլ լինեիք վարչապետ, կընտրեիք մեր ձևով շրջապատից, այսինքն մարդկանց, որոնց որակները մասնագիտական, դուք հասկացել եք, փորձել եք իմանալ ով է պրոֆեսիոնալ, ով ոչ։ Ես եղել եմ աշխատակազմի ղեկավարի տեղակալ եւ իմ մեր ձևով շրջապատից առնվազն առանց գիտելիքների մարդ չեմ ընտրել։ Այս դեպքում գլխավոր է պետական ծառայության, պետական պետության համար աշխատելու մեջ կարևոր է առաջնահերթ գիտելիքը, կարողությունները։ Իսկ մենք այսօր պետական կառավարման բարձր օղակներում ունենք արդյոք գիտելիքի համապատասխան չափ ունեցող մարդիկ։ Բայց չէ՞ որ այդ ապարատի 70-ից 90% դեռ նախկինների կադրերն են։ Բարձր, ավելի բարձր օղակներ։ Նախարարների մակարդակով եք ասում, ղեկավարության մակարդակով եք ասում։ Նախարարների, փոխնախարարների, վարչության պետերի, ընդ որում այդ նախկինում մնացածների մեջ էլ նախ մենք տեսնում ենք բազմաթիվ դուրսա աշխատանքից դուրս գալու process-ներ, նաև տեսնում ենք, որ ինչքան էլ ես գիտելիք ունենամ, ինչքան էլ ես պետական ծառայությունում փայլեմ, միևնույնն է տալիս են հանձնարարություններ, կտան հանձնարարություններ եւ շարունակում են տալ, որոնք ուղղակի անհնար է կատարելը, կամ որոնք կատարելու արդյունքում ին գիտելիքների հարցը դրվում է ընդհանրապես կասկածի տակ, որովհետեւ այն քաղաքացին, որի վրա որ ազդեցություն է ունեցել այդ հանձնարարության կատարումը, նա չգիտի, դա ես եմ անխելք, թե ինձ հանձնարարություն տվողը։ Ի վերջո վարչապետն էր, չի ասում, որ ամբողջ պետական կառավարման համակարգում չկա մի մասնագետ, որը կարող է հայեցակարգեր մշակել, ռազմավարություններ մշակել։ Դե դրա համար մենք տեսնում ենք քրական գործերի ընթացքը։ Դրա համար մենք տեսնում ենք, որ դատարաններում դատավորները բեկանում են բազմաթիվ նախաքննության, քննության, դատաքննության ընթացքում ընդունված ակտեր, որովհետև եթե այնտեղ չունենք մենք մասնագետ, ուրեմն դա վկայություն է, որ մենք քննչական ծառայություններում, քննչականներում չունենք քննիչներ, որոնք կարող են օրինակ Նիկոլ Փաշինյանի երազանքի մեղադրանքը կարել որևէ անձի վրա։ Սա մասին է խոսքը։ Ասացեք, խնդրեմ, Փաշինյանը պետք է հրաժարական տա, ինչու՞։ Բա իսկան ժամանակ ինչի մասին էինք խոսում։ Փաշինյանը պետք է հրաժարական տա, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության կառավարումը գա իր բնական հունի մեջ։ Նա միակ երկրի ղեկավարն է մեր պարագայում, ով ընտրվել է մարդկանց անվերապահ վստահության շնորհիվ։ Դա իր տեսակետն է, ես չեմ էլ փորձելու հիմա իր տեսակետը հերքել կամ հաստատել։ Բայց ընդունում ենք, չէ՞, որ ընտրությունները եղել են լեգիտիմ եւ մարդկանց ցանկությամբ։ Իհարկե, բայց մենք ընդունում ենք, չէ՞, որ Հիտլերն էլ պակաս լեգիտիմությամբ չեր ընտրվել։ Մենք ընդունում ենք, չէ՞, որ բազմաթիվ ոչ լեգիտիմ ընտրված ղեկավարներ, ղեկավարների հաջողվել է դառնալ հերոսներ հենց այդ իր ժողովրդի համար։ Եվ հակառակը, մենք ընդունում ենք, չէ՞, որ կամ բազմաթիվ բարձր վարկանիշով, բարձր հեղինակությամբ եւ բարձր վստահության քվեով ընտրված ղեկավարներ պատմությունից, որոնք պարզապես տապալել են, կորցրել են իր պետություն կամ առնվազն կիսել են այդ պետությունը, որը իրենք ղեկավարել են բարձր վստահությամբ։ Դուք մերժում եք կարծես թե նախկիններին եւ նաեւ նորերին այս բաժանումը, այսպես ասած։ Եվ ի՞նչն է ձեզ համար ընդունելի, այսինքն ի՞նչ եք ուզում ապագա Հայաստանի համար։ Նախ մենք մերժում ենք հանրությանը բևեռացնելու այս արատավոր պրակտիկայից, որովհետեւ մենք գիտենք, որ բևեռացված, չարացած, իրար հանդեպ թշնամացած հասարակությունում հնարավոր չէ ստանալ առողջ ոչինչ։ Այդ թվում կառավարում, այդ թվում առողջ պետություն։ Մենք մերժում ենք նախկին բարքերի վերադարձը, մենք մերժում ենք ներկա բարքերը, եւ մենք ասում ենք, որ միասնական մեկ ամբողջությամբ առանց պարակտումների, առանց գունաբաժանումների անհրաժեշտ է երկրի ղեկավարումը տանել ճիշտ հունով, տանել ճիշտ ճանապարհով, եւ ռոպե-ռոպե այդ վտանգը շատ ավելի մեծանում է։ Ռոպե-ռոպե մենք ստանում ենք, մենք գալիս ենք այնպիսի մի իրավիճակի, որից հետո կարող է կոնկրետ խնդրի շուրջ լինել անդառնալի հետևանքներ։ Իսկ մենք Հայաստանի Հանրապետությունը
չունի, չի կարող իրեն թույլ տալ շռայլություն, որպեսզի այս աստիճանի սխալները երկար շարունակվեն։ Եվ հենց դրա համար է, որ գործող կառավարությունը Նիկոլ Փաշինյանի ղեկավարությամբ ռոպե առաջ պետք է հրաժարական տա եւ գնա։ Դա որպես թիմ եք օրակարգ ձևավորվել է արդեն, այսինքն ինչպես եք դա պատկերացնում, դա ուղղակի քաղաքական հայտարարություն է, թե այլ քայլեր են լինելու հրաժարականի պահանջի, չգիտեմ, միգուցե փողոցային պայքար, միգուցե այլ ձևով, ինչպես է դա դրսևորվելու։ Համանդրությամբ նախատեսված եւ որ համանդրությամբ օրենսդրությամբ չարգելված բոլոր մեխանիզմներով մեր քաղաքական ուժը իրականացնելու է իր իրավունքները։ Եթե հիշում եք, Արթուր Վանեցյանը հունվարին դեռևս հայտարարեց, կոչ արեց քաղաքական իշխանությանը, որպիսի իր միջից, իր կազմից ընտրի նոր վարչապետ, նոր կառավարություն։ Չարեց քաղաքական ուժը այդ քայլը, եւ այս ընթացքում, քան հունվարից սկսած, ամեն օր մենք տեսանք ավելի վատ իրավիճակ։ Ես անձամբ կարծում եմ, որ քաղաքական ուժը այլևս նույնիսկ չի էլ կարող իր միջից ընտրել նոր կառավարություն։ Նախ, որովհետև չունի այդպիսի կադրեր, չունի այդպիսի մարդիկ, որոնք կարողանան կառավարություն ձևավորել, եւ երկրորդ, չունի այնքան գիտակցություն, որ հասկանա այն, ինչ որ մենք քիչ առաջ խոսում էինք։ Կամ ունի գիտակցություն, պարզապես դժվարությամբ կամ անհնար է պատկերացնում կտրվելը այն հաճույքներից, վայելքներից, որոնք իրենք ստացել են իշխանության այս տարին, երկու տարիների ընթացքում։ Պարոն Վանեցյանի հայտարարությունից հետո, երբ որ քաղաքական թիմը թող ինքը իր մեջից փորձի վարչապետի թեկնածու առաջ վերել, քաղաքական վերլուծություններ հնչեցին, որ սա ուղղակի թիմը պարակտելու համար նետված խայծ էր, որպեսզի իրենք իրենց մեջ կարողանան այս հարցը քննարկել։ Դա վաղուց պարակտված է, որ որևէ խայծ պետք չէ թիմին պարակտելու համար։ Եթե դուք հետևեք, օրինակ, կես տարի կամ 1 տարի առաջ ինչ տեսակի եւ որակի հայտարարություններ էին անում քաղաքական իշխանության մեջ կոնկրետ անձին եւ որտեղ են նրանք հիմա, ինչպես են իրենց պահում, որ հարցի մեջ են մտնում, որ հարցի մեջ չեն մտնում, դուք կտեսնեք, որ իրականում պարակտումը ակնհայտ է հենց այնտեղ։ Բայց պարակտումների վրա պետք չէ ոչինչ կառուցել, որովհետեւ մենք արդեն ասացի, որ պարակտումը լավագույն ճանապարհը չէ։ Պարակտումը անում են գործող իշխանությունը, ամբողջ հանրությանը պարակտել։ Հանրության մի մասին ասում է՝ նկարիր հարևանիդ, չգիտեմ, ծնունդը, կնունքը ուղարկիր, ինձ ինքն էլ բռնում հարապարակում է։ Հա, այդ պարակտումները հա լինելու են, դրանք պետք է բացառվեն։ Եվ քաղաքական իշխանության պարակտումը նոր կառավարություն ձևավորելու համար ես կարծում եմ լավագույն ձևը չէ, որովհետև ի վերջո պետք է միասնական որոշում ընդունեն ձևավորել նոր ավելի կարող կառավարություն։ Հակաճգնաժամային կառավարությունը ինչ ասել է, դա ինչ է ենթադրում։ Մենք հիմա գտնվում ենք ճգնաժամի մեջ։ Հակաճգնաժամային կառավարություն այն կառավարությունը պետք է լինի, որը կարողանա մեզ հանել այս ճգնաժամից գիտակցված, հաշվարկված գրագետ քայլերի միջոցով։ Այս իշխանության կողմից ձևավորված մեկ այլ քաղաքական ուժի կողմից ձևավորված, դա ինչ է ենթադրում։ Այս պահի դրությամբ մինչև նոր ընտրություններ կառավարություն կարող է ձևավորել միայն այս պահի այս հիմա գործող իշխանությունը։ Հետևաբար դա համանդրական նորմ է, դրա համար իմաց չունի հիմա լայն քննարկել։ Խոսքը գիտակցության մասին է։ Այո, այս քաղաքական ուժը կարող է ձևավորել այնպիսի կառավարություն, որը բոլորիս կհանի այս ճգնաժամային իրավիճակից։ Իսկ ճգնաժամային իրավիճակը մենք գիտենք շատ լավ ով ստեղծեց։ Դեռևս մարտին, երբ արդեն հայտնի էր փետրվարին, մարտին, երբ հայտնի էր աշխարհում ինչ է կատարվում այս նույն կորոնավիրուսի շրջանակներում, մեզ մոտ տեղի էր ունենում հանրահավաքներ։ Ընդդիմությունը կոչեր անում, ասում էր՝ փակեք սահմանները, կամ առնվազն դադարեցրեք այն էժան Իտալիայի թռիչքները, որով ինքը գլուխ էր գովում։ Ասում են, գիտեք, եթե մենք այդ թռիչքները դադարեցնենք, ապա այլ քաղաքացիները այլ ճանապարհով հետ կգան։ Բայց պարզ էր չէ, որ այդ թռիչքները, որոնք մի քան շաբաթը մեկ թռնում էին, ամեն շաբաթ նոր խմբականակ էին մարդկանց տանում եւ հետո նորից բերում, 4-5-600 հոգի օրական մարդ էին բերում։ Պետք էր դադարեցնել։ Չէ, բայց իրենք ուզում էին, այսինքն այդ ընթացքում, բայց արժի հիմա post factum քննարկել ինչն են սխալարել։ Այդ post factum չէ, հենց այն ժամանակ էլ ամենօրյա ռեժիմով հիմա ստեղծված իրավիճակում միգուցե նույնիսկ ընդդիմությունը պիտի ելքեր առաջարկի։ Ելքեր են առաջարկում, հստակ ելք։ Հրաժարական պետք է տա, որպեսզի գա այնպիսի կառավարություն, որը կկարողանա կառավարել իրավիճակը։ Իսկ ինչ վերաբերում է այս գործող իշխանությանը խորհուրդներ տալու, նրանք կարծում են, որ նրանք ամեն ինչ գիտեն եւ բոլորից խելացի են,
Եվ խորհուրդները ընդունում են միայն ծայրաստիճան վտանգավոր ժամանակներում։ Այսինքն ամեն ինչ պիտի բանը բանից անցած լինի, որտեղ այդպիսի դեպքեր ունեն։ Բանը բանից անցած լինի, որ հասկանան, որ այո, այս մի բանը սխալ էին արել, պետք է շտկեն։ Կառավարությունը հրաժարական տվեց, ով պետք է ձևավորի նոր թիմը։ Արդյոք նույն ձեր կուսակցությունը այսօր պատրաստ է կառավարություն ձևավորելու։ Ունի այդքան թիմ իր մեջքի հետևում։ Ում եք տեսնում այլ ընտրանք որպես այդպիսին։ Թիմ իհարկե ունի, բայց խոսքն այն մասին է, որ հնչեց նաև համագումարի ժամանակ, եթե հիշում եք, համագումարի ժամանակ հնչեցվեց, որ քաղաքական ուժերի հետ պետք է սկսել քննարկումներ, կոնսուլտացիաներ։ Նոր կառավարությունը պետք է ստեղծվի ամբողջ քաղաքական դաշտի դաշտում տեղի ունեցող քննարկումների արդյունքում։ Որ քաղաքական ուժերի հետ։ Բոլոր, բոլոր բացառությամբ գործող քաղաքական իշխանության հետ և մեկ կամ երկու քաղաքական ուժի հետ։ Ըստ էության ընդդիմադիր բոլոր քաղաքական ուժերի հետ, թե խորհրդարանական և թե ավտոխորհրդարանական։ ՀՀԿ-ի հույդայի սասնածրերի և մնացած բոլորի։ Բացառությամբ սասնածրերին գոնե իմ համար։ Բայց ամեն դեպքում հիմա պետք չէ։ Բայց Ալեն Սիմոնյանն ասում է, որ գնացեք նաև սասնածրերի հետ միացեք։ Ալեն Սիմոնյանը սասնածրերի մասին խոսելուց առաջ թող հիշի, որ սասնածրերի անդամներին իրենք են բաց թողել ընդհանրապես։ Եվ շատ-շատերին իրենք են փակել, որ ապօրինի եղանակով։ Ալեն Սիմոնյանի ասածներին վաղուց լուրջ չեմ վերաբերվում, բայց դա չենք հիմա քննարկում։ Ընդհանրապես հենց այդ պարակտում հասկացությունը պետք է վերանա և այո, բոլոր քաղաքական ուժերի հետ պետք է քննարկում տեղի ունենա։ Բոլոր մտավորականների հետ, քաղաքացիական հասարակության հետ, որովհետև մենք բոլոր տեղերում էլ ունենք կարող մարդիկ, կարող ուժեր, որոնք այսօր կտրված են ամբողջությամբ իշխանության, իշխանությունից, իշխանությունը նրանց հետ որևէ կոնսուլտացիա գոնե մենք չենք տեսնում, չի իրականացնում պրոֆեսիոնալ մակարդակում, գիտական մակարդակում։ Իրենք իրենց համարում են ամենախելոք, ամենակարող, դրա համար էլ ունենք այն, ինչ որ ունենք այսօր։ Տեսեք, պարոն Բաբան, այսպես պատտվեցինք ու հետ վերադարձանք, հասանք այն կետին, որ եթե նույնիսկ բոլոր ընդդիմադիր քաղաքական ուժերի հետ ենք փորձում համագործակցության եզրեր գտնել, նրանց մեծ մասը արդեն իսկ ընկալված են որպես նախկիններ։ Ստացվում է, որ այդ ասոցիացումը առերևույթ կա։ Գիտեք, նախկիններ, ներկաներ, ապագան է կարևոր։ Նախկին ինչ է նշանակում նախկին։ Նախկինում, եթե օրինակ իշխանության մաս են կազմել, որև անձիկ, անձանց մասին է խոսքը, աշխատել են նախկին իշխանությունների ժամանակ, ուրեմն ինչ նրանք ընդհանրապես այլևս գիտելիք չունեն, թե փորձը պակասեց։ Այն նույն Նիկոլ Փաշինյանը նախկին իշխանության ժամանակ երկու անգամ ընտրվել է պատգամավոր, մի անգամ էլ վարչապետ։ Հիմա ով է նախկին։ Այսինքն չի կարելի այդպես տարանջատում ուղղակի նախկինների նորերի անել, կամ նորերը ավելի լավն են, քան նախկինները, կամ հաստատ նախկիններն ավելի վատն են, քան նորերը։ Բայց հիմա չենք քննարկելու, չէ՞, դա ունեն կոնկրետ իրավիճակ, խնդիր, պետք է լուծվի այս խնդիրը։ Իսկ խնդիր լուծողը այսօր վարակված է, ըստ իր հայտարարության, խնդիր լուծողն այսօր վարակված է իր ամբողջ ընտանիքով, այդ նույն վարակով։ Այդ նույն խնդիր լուծողն էր, չէ՞, ասում կորոնավիրուսը ում շուննա, որ մեզ մի բան էլ անի։ Եվ դրանից հետո ակնկալում է, որ հանրությունը իր հորդորներին դիմակ կրելու պարտադիր կոչերին պետք է լուրջ վերաբերվի։ Գոնե ինձ համար կանխատեսելի էր, որ այո, երկրում տիրելու են իրավիճակը, ինչ որ ինքը հիմա իր Facebook-յան էջում հրապարակում և ջնջում է։ Ընդ որում դեռ շատ մեծ խնդիրներ կա, մասնավորապես անձանց կյանքի անձեռնմխելության հետ, անձնական տվյալների հետ, չգիտեմ, այսպես ուղղակի չեք գտնի երևի թե որևէ այլ վարչապետ կամ երկրի նախագահ, պետություն ղեկավարող անձ, որը իրեն թույլ տա իր հանրության նկատմամբ այսպեսի անհարգալից վերաբերմունք դրսևորի։ Ամփոփենք զրույցը շատ կարճ։ Հայրենիք կուսակցությունը արտաքին քաղաքական ուղղվածության կողմնորոշում ունի։ Շատ դեպքերում լինում է, որ ընդդիմության մի մասը բաց այդ, մյուս մասը թաքնված ռուսական ուղղվածության դաշտում է գործում։ Հայրենիք կուսակցության անունն արդեն ամեն ինչի մասին խոսում է։ Հայրենիք կուսակցությունը Հայաստանի Հանրապետության, մեր հայրենիքի, մեր հայրենիքը զարգացնելու կուսակցությունն է։ Ոչ մի ուղղվածություն չունեք արտաքին։ Բայց իշխանություն եք, չէ՞, ուզում դառնալ, որևէ ուղղվածություն պիտի ունենաք։ Արտաքին ուղղվածություն այդ մասին նաև եղել է մեր հենց համագումարի և ծրագրում, և ծրագրային ելույթում,
Ընդհանրապես բոլոր գործընկերների հետ պետք է լինի արդյունավետ, ճիշտ աշխատանք։ Թե ԱՄՆ-ի հետ, թե Ռուսաստանի հետ, թե Չինաստանի, թե Հնդկաստանի եւ մեր բոլոր միջազգային կազմակերպությունների, որտեղ մենք անդամ ենք, հավասարը հավասարի հետ աշխատանք։ Ինչպես? Դա արտակուստ։ Ինչ է արտակուստ։ Արտակուստ, որ յուրաքանչյուր դեպքում ասում են մենք բոլորի հետ լավ հարաբերություններ պետք է պահենք, բայց ամեն դեպքում դա պետք է, դրան պետք է հասնենք, այ հենց մեր ծրագրում, մեր կուսակցության ծրագրերում հենց դա է դրված, որ այո, մենք չունենք հիմա։ Մենք նույնիսկ Ռուսաստանի հետ հարաբերություններում ունենք հասկանալի խնդիրներ, մենք նույնիսկ Վրաստանի հետ ունենք խնդիրներ, մենք Իրանի հետ ունենք խնդիրներ։ Մենք ես խոսում եմ այն մասին, թե մենք ինչին պիտի հասնենք մեր իշխանություն, երբ որ մենք ունենանք իշխանություն։ Ինչի մասին խոսեցինք հիմա։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Շնորհակալ եմ։ Զրուցակիցս հայրենիք կուսակցության խորհրդի անդամ Արսեն Բաբայանն էր, այսքանը։